Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Կոստանտն ու Բոլսո պատմական նմուշները վերածված են աղբի։ Անհանգստանալու եւ խուճապի մատնվելու կարիք չկա։ Միայն կխնդրեմ հետևել բացարձակապես պաշտոնական լրահոսին եւ սատրանքներու չդրվել։ Հայկական գողմը Արցախի մեջ դիրքեր չէ գործընծուցած։ Արթուր Հարությունյան։ Ֆրանսացի խորհրդարանականներն արևմուտքին գոչ ուղած են կանգնեցնել Թուրքիան։ Ադիյամանի աղբավայրերը նոր բնապահպանական աղետի պատճառ։ Հայերու ցեղասպանությունը շվետներու աչքերով։ Գորան Գյուներ։ Ադիյամանի մեջ 1600 դարեգան 27 գմախ հայտնաբերված է։ Քիդաժողով նվիրված 20-րդ դարու Կոստանտն ու Բոլսո հայ քրական ու մշակութային նշանավոր գործիչ Արշակ Չոբանյանի ծննդյան 150-ամյակին։ 5 տարի առաջ Կոստանտն ու Բոլսո Արշակավան Բայազետ գետնանցումի ամրացման ժամանակ երկու պատմական ճրամփար հայտնաբերված է։ Սակայն զանոնք պահպանելու որոշումը չէ գայացված պահպանության խորհրդին կողմէ։ Դարիներու ընթացքին ճրամփարները վերածված են աղբի։ Հնակետները գցանգան, որ այս պատմական նմուշները հնարավորինս շուտ փրկվին։ Զեյնեբ Թիմուրլենք Բոզուտ եւ Մեհմեդ Բուլուտ զրուցած են հնակետ Նեզիհ Բաշկելենի հետ։ Արևմտյան Հայաստանը իր ուշադրության կետրոնը կբահէ պատմական հուշարձաններու պահպանության հարցը, որով ավելի մանրագրգիտ կսպաղի Արևմտյան Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Ռաֆի Քորթոշյան։ Արցախի Հանրապետության արդակին գործոց նախարար Դավիթ Բաբայան Facebook-յան էջին գդարած քրարման մեջ անդրադարձած է Արցախի մեջ տիրող իրավիճակին։ Նախարար Բաբայանի քրարումը կներկայացնենք ըստորև։ Խոսելով Արցախի մեջ տիրող իրավիճակին մասին, ասեմ, որ անհանգստանալու եւ խուճապի մատնվելու գարիք չկա, ամեն ինչ կգտնվի մեր զինված ուժերու վերահսկողության ներքո։ Միայն կխնդրեմ հետևել բացարձակապես պաշտոնական լրահոսին եւ սատրանքներու չդրվել։ Արևմտյան Հայաստանը իր զորակցությունը կհայտնի Արցախի ժողովրդին, հորդորելով ուժեղը լալ եւ չլքել իրենց բնիկ տարածքները։ Արցախի սահմաններուն իրադրությունը թեև կմնա լարված, բայց օրվա առաջին գիսուն դեղի ունեցած սատրանքներեն յետք այս պահուն մարդեր չկան։ Ազատության հետ զրույցի ժամանակ ասած է Արցախի Հանրապետության խորհրդարանի ազատ հայրենիք խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյան։ Պատգամավորը լրատվականին նաև վստահեցուցած է, որ հայկական գողմը Արցախի մեջ թիրքեր չէ գործընծուցած։ Նման բան չկա։ Ամբողջությամբ մեր թիրքերը կվերահսկվին մեր գողմը։ Ֆրանսայի մեջ խումբը խորհրդարանականներ թեմ արդահայտված են Թուրքիո հնարավոր ռազմական գործողություններուն, Սուրիո քրդական ուժերուն թեմ, Զորս Անկարա գհամարե ահապեկչական ուժեր։ Ֆրանսայի խորհրդարանի 102 պատգամավորի կողմէ հրապարակված Էրդողանի խելակարության վերջ պիտի դրվի հայտարարության մեջ նշված է, որ Թուրքիա կփորձէ օգտվել իր ունեցած թերագադարութենեն Ուկրաինայի հարցին մեջ եւ համոզել ՆԱՏՕ-ն Սուրիո մեջ ռազմական գործողություն սկսելու համար։ Արևմուտքը պետք է կանգնեցնե Թուրքիան եւ թույլ չտա, որ մեր ճաշնագից Սուրիո քրդական ուժերը ենթարկվին հարձակման, նշված է հայտարարության մեջ։ Ադիյամանի քաղաքապետարանը գշարունակեց ցողել միջատներու թեմ բազմացման թեղերը, ինչպիսիք են ջանջերը եւ մժեղները։ Հարցին վերաբերյալ հայտարարություն տարածելով Պաշտոնյաները նշեցին, որ քաղաքի գետրոնը եւ քաղաքի զայրամասը շրջակա միջավայրի եւ մարդոց առողջության պահպանման գետին մեջ ջանջերու եւ մժեղներու թեմ պայքարը գշարունակվի։ Մենք բարբերաբար գցողենք մեր հայտնաբերած ջանջերու եւ մժեղներու բազմացման վայրերը։ Մեր պայքարը գշարունակվի ողջ օրվա ընթացքին։ Հատկապես բաց աղբ բարունակող բոլոր տարածքները, անասնապուծական ակարակները, գենտանական կոմախբը, ճրային թափոններ բարունակող աղբամանները։ Արևմտյան Հայաստանը մշտապես կարծանակրե, որ թրքական վարչագազմը անխնա գերբով գոկտակորձե եւ միևնույն ժամանակ կվնասե Արևմտյան Հայաստանի Հանրապետության տարածքներն ու միջոցները։ Թուրքիան պետք է զսպվի միջազգային հանրության կողմէ, հագարակ բարակային Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը լուրջ խնդիրներով առջև պիտի հայտնվի։ Գորան Գյուներ առանցին քլուխներով գանտրատարնա Համիդյան գոդորածներուն, երիտ թուրքերու վարչագարքին կողմէ ծրագրված եւ իրակորձված հայերու ցեղասպանության, Քեմալագաններու կողմէ 1919-22 թվականներուն հայ ժողովրդին հանդեպ իրակորձված գոդորածներուն։
Հեղինակը հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը գորագե որպես 20-րդ տարու առաջին ցեղասպանություն։ Աշխատությունն արժեքավոր է անով, որ հեղինակը օգտագործած է մեծ թիվով շվեդական դիվանագիտական զեկուցակիրեր, ագանադեսներու վկայություններ եւ մամուլի հրաբարագումներ։ Ադիամանի Գյոլբաշի թաղամասի աբորինի բեղումներու վայրին մեջ կատարված փորձակնության արդյունքով հայտնաբերված է 27 մարդու գմախք, որոնք կհամարվին 1600 տարեկան։ Գյոլբաշի շրջանի ջանդարմերիայի հրամանատարության խումբերեն դեղեկատվություն ստացված է, որ շրջանի Էրենլի քյուղի քյուղական տարածքին մեջ աբորինի բեղումներ իրականացված են։ Իրավիճակին մասին թանգարանի ղեկավարության զեկուցել է ետք, դարաձաշրջան մեկնած խումբերը ուսումնասիրություններ կատարած են։ Ժայրային թամբարաններուն մեջ հայտնաբերված են 27 մարդկային գմախքներ, որոնց տարիքը կգնահատվի 1600 տարեկան։ Թանգարանի դնորինության աշխատագիտները փորձակետներու միջոցով դուրս բերած են գմախքները տարածքեն։ Հաղորդված է նաև, որ որպես մշակութային արժեք, ժայրային թամբարաններուն մեջ հայտնաբերված են 3 բինդ բդուդակներ եւ գոդրված արցունքապեր շիշեր։ Եղիշե Չարենցի անվան քրագանության եւ արվեստի թանգարանը, Երևանի Պետական համալսարանի Ագաթեմիգոս Հրանտ Թամրազյանի անվան հայ քրագանության պատմության ամբիոնը եւ Երևանի Պետական համալսարան հիմնադրամի Իջևանի մասնաճյուղի հայոց լեզվի եւ քրագանության ամբիոնը համադեղ կգազմագերբեն հայագիտական միջազգային կիդաժողով նվիրված 20-րդ տարու Կոստանդն ու Բոլսո հայ քրագան, հասարակական ու մշակութային նշանավոր գործիչ Արշակ Չոբանյանի ծննդյան 150-ամյակին։ Կիդաժողովը նպատակ ունի մեկ անգամ եւս քնահատել Բազմապեղուն անվանի գիտնականը եւ բացահայտել անոր վաստակը, ինչպես հայ միջնադարյան քրագանության ուսումնասիրության, այնպես էլ առհասարակ հայագիտության դարբեր ոլորտներու զարգացման գործին մեջ, վերստին արժևորել մեծ մտավորականի նվիրական ģերբարը հայ մշակույթի դարածման, կարոսչության, ինչպես նաեւ հայության օդար ժողովուրդներու մշակույթը ներգայացնելու ասպարեզին մեջ։ Կիդաժողովի նիստերը դեղի պիտի ունենան քրագանության եւ արվեստի թանգարանին մեջ։ Կիդաժողովի աշխատանքային լեզուներն են հայերենը, ռուսերենը, ֆրանսերենը եւ անգլերենը։ Այժմ միասին ունկնդրենք հայ ժողովրդական Սիրածի ստարան եւ Փարով եկար երգերը։ Այսքան էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։